Ռուսաստանի տարածքին Storm Shadow հրթիռներով հարվածներից հետո Ուկրաինայում տարածաշրջանային հակամարտությունը ձեռք բերեց գլոբալ բնույթի տարեր։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը նոյեմբերի 21-ի երեկոյան տեսաուղերձում։ Փորձագետները քաջատեղյակ են եւ ռուսական կողմը բազմիցս ընդգծել է, որ անհնար է նման զինատեսակներ օգտագործել առանց նման զենք արտադրող երկրների ռազմական մասնագետների ուղակի մասնակցության, ասել է Պուտինը։ Նա հավելել է, որ ամերիկյան եւ բրիտանական հերահար հրթիռներով հարվածներին ի պատասխան նոյեմբերի 21-ին Ռուսաստանի զինված ուժերը կոմբինացված հարված է հասցրել Ուկրաինայի պաշտպանական արդյունաբերական համալիրի օբյեկտերից մեկին։ Մարտական պայմաններում անցկացվել է այդ թվում ռուսական նորագույն միջին հեռահարության հրթիռային համակարգերից մեկի փորձարկում, տվյալ դեպքում առանց միջուկային մարտագլխիկի հիպերձայնային բալիստիկ հրթիռի, նշել է Պուտինը։ Նա հավելել է, որ նոր հրթիռը կոչվում է Օրենշինկ, այն հասել է իր նշանակետին և որ այս տեսակի զենքին հակազդելու միջոցներ չկան։ Դա բացառված է։ Նրա խոսքով այս հարցակումը պատասխան էր ամերիկյան և բրիտանական զինատեսակներով հարցակումներին Ռուսաստանի խորքում։ Ռուսական բանակագիշերը հարվածել է Սումի քաղաքին Կ2-զո, հաղորդել է քաղաքապետ Արտեմ Կոբզարյան։ Սումիի վարչական շրջանի ռազմական ղեկավարությունը հայտնել է 12 տուժածի մասին, նշվում է, որ քաղաքի բնակելի միկրոշրջանը հարձակման է ենթարկվել շահետ տիպի անոթաչու թռչող սարքերով։ Ուկրաինայի Սումիի շրջանը ժամանակից է Ռուսաստանի Կուրսկի շրջանին, որի տարածք ուկրաինական ուժերը մտան օգոստոսի 6-ին։ Կուրսկի շրջան ուկրաինական ներխուժումից հետո Սումիի շրջանի ուղղությամբ հարվածների ինտենսիվությունը զգալիորեն ավելացել է։ Տեղի վարչակազմը հայտարարել է 23 բնակավայրերի պարտադիր տարհանման մասին, որտեղ ընդհանուր առմամբ ապրում է մոտ 6000 մարդ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը վրդովեցուցիչ է անվանել միջազգային քրեական դատարանի որոշումը Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի և Իսրայելի պաշտպանության նախկին նախարար Յոավ Գալանտի ձերբակալման հրամաններ տալու մասին։ Թույլ տվեք եւս մեկ անգամ հստակացնել, ինչել որ միջազգային քրեական դատարանը ենթադրի Իսրայելի և Համասի միջև ոչ մի հավասարություն չկա։ Մենք միշտ կկանգնենք Իսրայելի կողքին նրան վտանգության սպառնալիքների դեմ, ասել է Բայդենը։ Նոյեմբերի 21-ին միջազգային քրեական դատարանն Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի նախկին պաշտպանության նախարար Յոավ Գալանտի և Պաղեստինյան համաշարժման հրամանատար Իբրահիմ Ալ-Մասրիի ձերբակալման հրամանները տվել 2023 թվականի հոկտեմբերի 7-ին Իսրայելի վրա Համասի հարձակման և դրանից հետո Գազայի հատվածում Իսրայելի ռազմական գործողությունների ընթացքում ենթադրյալ պատերազմական հանցագործությունների և մարդկության դեմ հանցագործությունների համար։ Մի շարք երկրներ արձագանքել են այս որոշմանը։ Լիբանանյան Հզբոլա շարժման մարտիկները նոյեմբերի 21-ին շուրջ 20 ռազմական գործողություններ են իրականացրել Իսրայելի բանակի դեմ հրթիռակոծելով Աշտոտում եւ Հայֆայում գտնվող ռազմականները։ Ըստ տեղեկությունների, սահմանային Թել Հարֆա բնակավայրում հարձակման են ենթարկվել նաեւ իսրայելական 1 դիվերսիոն եւ մի քանի տարհանման խմբեր։ Զրահատեխնիկայով հանդերձ նշվում է, որ իսրայելական կողմն ընդունել է 4 զինվորականների զոհվելու եւ 6 մարտիկի վիրավորվելու փաստը։ Իսրայելցի զինվորականների եւս մի քանի խմբեր հարձակման են ենթարկվել Իսրայելի տարածքում Միտուլա բնակավայրի մոտ։ Հաղորդագրության համաձայն Հզբոլլահի մարտիկներն առաջին անգամ հրթիռակոծել են Լիբանանի հետ սահմանից 150 կիլոմետր հեռավորության վրա Աշդոդ քաղաքից արևել գտնվող իսրայելական հատցոր ավիաբազան։ Կորեական թերակղզում ստեղծված բարդ իրավիճակը կարող է հանգեցնել ամենաավերիչ ջերմամիջուկային պատերազմի, այս մասին հայտարարել է Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընը։ Դեռ երբեք կորեական թերակղզում հակամարտող կողմերը նման վտանգավոր եւ սուր արճակատման մեջ չեն եղել, այնպիսի իրավիճակում, որը ցանկացած պահի կարող է վերաճել ամենակործանարար պատերազմի, ասել է Կիմ Չեն Ընը Փենյանում զենքի ցուցահանդեսի բացմանը։ Նա հավելել է, որ Միացյալ Նահանգների հետ բանակցությունները ԿԺԴՀ-ին միայն համոզել են, որ Վաշինգտոնի թշնամական քաղաքականությունը չի փոխվի։ Կիմ Չեն Ընը նշել է, որ Միացյալ Նահանգները մեծացնում է ճնշումը և սադրանքների մակարդակը, տեղակայելով իր հսկայական ռազմավարական ակտիվները և իր դաշնակիցների ուժերը, ընդլայնելով միջուկային զենքի համատեղ օգտագործմամբ ռազմական դաշինքների համակարգը, իր արբանյակների նկատմամբ գերակայունությունը պահելու և ամրապնդելու ԿԺԴ-ի զորության աճը զսպելու համար։